Գագիկ Ծառուկյանը հստակ պատասխանած է, որ ինչ ուզում է լինի, թեկուզ Նիկոլ Փաշինյանին հեռացնելու միակ Եթե նույնիսկ Նիկոլ Փաշինյանին հեռացնելու միակ տարբերակը լինի այն, որ ինքը պետք է Քոչարյանի օգտին քրեակի, որ դառնա վարչապետ, չի քրեակի։ Ո՞ր Քոչարյանի, կարող Լևոն Քոչարյանի։ Իսկ կարող Լևոն Քոչարյանի։ Չէ, հարցը Ռոբերտովան չէ։ Դե հիմա ես ասում եմ կարող Լևոն Քոչարյանի։ Հարցը Ռոբերտով եմ տվել։ Հասկանում եմ, ասում եմ տարբերությունը մեծ է, որ Ռոբերտին չի քրեակի։ Լևոն Քոչարյանի։ Կարող Անդրեյ Տեգոյանին է քրեակի։ Ինչու կաշկանդվում բան Ռուբինյան, ինչու Ռոբերտ Քոչարյանը չեն տալիս։ Կաշկանդվում են, չգիտեմ, բացասական ռեյտինգն է պատճառը, մտածում եմ, եթե անունը տան ժողովուրդը չի քրեակի։ Որում նաև գիտեք ինչն է շատ հատկանշական, որ Ծառուկյանը ասում է մեզ թարմ դեմքեր են պետք։ Ասենք թարմ դեմքը ով է, Քոչարյանն է թարմ դեմքը, ինքը Ծառուկյանն է թարմ դեմքը։ Ֆիզիկապես գուցե լավ է պահպանվել, բան չունեմ ասելու, բայց ինչով է ինքը թարմ, ասենք Ծառուկյանը ինչով է թարմ, կամ ներողություն, ասենք Ռուսաստանցի օլիգարխի ինչն է թարմ, Ռուսաստանցի օլիգարխի հարազատ եղբայրը, երբ որ մարտի 1 էր անում, երբ որ Երևանի կենտրոնում 10 հոգի սպանում էին երեկոյան, Ռուսաստանցի օլիգարխի եղբայրը ՀԿ խմբակցության ղեկավարն էր։ Դրանից հետո նշանակվել է Սերժ Սարգսյանի աշխատակազմի ղեկավար։ Դրանից հետո եղել է ՀԿ խմբակցության անդամ, ու եղել է նաև ՀԿ գերագույն տարեթիվը չեմ հիշի, բայց իշտղան ասում է, որ տեսել է կոռուպցիոնե դրսևորումները անհամաձայնություն։ Բայց գիտեք որ կապել է, ուզում եք ապացուցել կապել է։ Ռուսաստանցի օլիգարխ Սամվել Կարապետյանի եղբայրը Կարեն Կարապետյանը 2017 թվականին ընտրությունից մասնակցել է ՀՀԿ ցուցակով, ընտրվել է ՀՀԿ պատգամավոր եւ մինչեւ Ռավշա հեղափոխությունը շարունակել է լինել ՀՀԿ պատգամավոր եւ ՀՀԿ անդամ։ Բայց այնուամենայնիվ Այստեղ խաղում են հասկանում, ասում է տեսել է, ասում են անհամաձայնություններ ունեցել ՀՀԿ-ի հետ։ Ասենք ոնց հնարավոր 2017 թվականին անհամաձայնություն ունենալ ՀՀԿ-ի հետ եւ ՀՀԿ ցուցակով դառնալ պատգամավոր։ Դե ուրեմն թող չասեք, որ չի մնացած, ՀՀԿ-ի հետ եղել։ Դա նույնն է, ոնց որ ես ասում, ես Նիկոլ Փաշինյանը որևէ կապ չունեմ։ 7 տարի է պատգամավոր եմ կապել, ես Նիկոլ Փաշինյանը կապ չունեմ։ Ինձ հարց մի տվեք, ես կապ չունեմ։